Մերձավոր Արևելքում ամիսներ շարունակվող արյունալի հակամարտությունը կարծես մոտենում է հանգուցալուծման։ Վաշինգտոնն ու Թեհրանը եկել են վերջնական համաձայնության խաղաղության պայմանագրի շուրջ, որի էլեկտրոնային ստորագրումը սպասվում է առաջիկա 24 ժամվա ընթացքում։ Այս մասին հայտարարել է Պակիստանի վարչապետ Շեհբազ Շարիֆը, ավելացնելով, որ արդեն հաջորդ շաբաթ Թեհրանն ու Վաշինգտոնը կանցնեն տեխնիկական բանակցությունների։ Գերպետությունների միջև հեռավար գործարքի պատրաստ լինելը հաստատել է նաև Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին, թեև փաստաթղթի մանրամասները դեռ պահվում են խիստ գաղտնի ստորագրման ընթացքը չվտանգելու համար։ Թեման կքննարկենք Հայլուրի վերլուծաբան, իրանագետ, քրդագետ Սաթենիկ Թարվերդյանի հետ։ Բարի երեկո, Սաթենիկ։ Բարի երեկո, Ծովինար։ Ինչ առանցքային հարցերի շուրջ են պայմանավորվել Իրանն ու Միացյալ Նահանգները։ Դու որևէ աղբյուրից տեղեկություն ունես։ Այո, Ծովինար, ըստ որոշ աղբյուրների Իրան-Միացյալ Նահանգների հակամարտության կարգավորման համար համաձայնությունը կստացվի երկու փուլով՝ նախ հուշագրի ստորագրումով, ապա վերջնական համաձայնագիր կկնքվի։ Միացյալ Նահանգները պարտավորվում է 30-օրյա ժամկետում ապա շրջափակել Հորմուզի նեղուցը, 60 օրվա ընթացքում քննարկել երկրորդ փուլում, այսինքն քննարկել պատժամիջոցների եւ միջուկային ծրագրին վերաբերող հարցերը, նաեւ վերացնել իրանական նավթի նկատմամբ սահմանված պատժամիջոցները։ Սաթենիկ, այս պայմանավորվածության ֆոնին այսօր ԱՄՆ կենտրոնական հրամանատարությունը հայտնել է, որ Իրանը մի քանի անօդաչու թռչող սարք է արձակել Հորմուզի նեղուցով անցնող առևտրային նավերի ուղղությամբ եւ դրանք խոցվել են ամերիկյան ուժերի կողմից։ Սա ինչ է նշանակում, մի կողմից հաշտվում են, մյուս կողմից կռվում։ Ծովինար, զարմանալի չէ, բանակցությունների մեջ էին Իրանն ու Միացյալ Նահանգները, երբ պատերազմը սկսվեց, եւ կարծիք կա, որ երկրորդ փուլը, որը 60 օրում կներկայացվի եւ կքննարկվի, հնարավոր է հավանականությունը, այսինքն հավանականությունն այնքան մեծ է, որ այն ուժերը, որոնք փորձում են խոչընդոտել համաձայնագրի կնքմանը, վերադառնան ռազմական գործողություններին, եւ իրանական կողմը ինչքան էլ համաձայնագրի ստորագրման հավանականությունը 90%-ից ավել է գնահատում, չի մոռանում ամեն դեպքում այս սպառնացող վտանգի մասին։ Արաղչին խոսում է հակառակորդների մասին։ Ովքեր են նրանք, կարծես միայն Իսրայելը չէ։ Ճիշտ ես նկատել, Ծովինար, կա կարծիք, որ Սպիտակ տանը որոշ ներկայացուցիչներ, որոնք ավելի սերտ հարաբերություններ ունեն Նեթանյահուի հետ, քան Թրամփի, կարող են համաձայնագրի կնքման ձախողման առիթ դառնալ։ Իրանցիները մտածում են, որ եթե Իսրայելը կրկին չմիջամտի, շատ մեծ հավանականությամբ վաղը կստորագրվի Միացյալ Նահանգների եւ Իրանի միջև համաձայնագիրը։ Իդեպ վաղը Թրամփի 80-ամյակն է եւ խորհրդանշական նվեր կլինի համաձայնագրի կնքումը։ Սաթենիկ, իսկ Հորմուզի նեղուցում ինչ փոփոխություններ կլինեն, ի վերջո ով կվերահսկի նեղուցը։ Աբբաս Արաղչին հայտարարեց, որ Հորմուզի նեղուցի վերահսկողությունը կիրականացնեն Իրանն ու Օմանը։ Հիշեցնեմ, որ Օմանը Միացյալ Նահանգների հետ ունի ռազմավարական գործընկերություն, իսկ Իրանի հետ որոշակիորեն բարեկամական եւ ընկերական հարաբերություններ։ Արաղչին նաեւ նշեց, որ Հորմուզի նեղուցի կարգավիճակը այլևս առաջվանը չի լինի, չբացելով փակագծերը։ Նաև նշեց, որ այնտեղ կսահմանվի սպասարկման վճար։ Այս լուրերի ֆոնին մի շատ հետաքրքիր լուր էլ կա, Վաշինգտոն է հրավիրվել Սիրիայի նախագահ Ահմեդ Ալ-Շարան։ Սա ինչ է նշանակում այս ամբողջ իրադարձությունների ֆոնին։ Ըստ իս պատահական չէ։ Հավանաբար Սպիտակ տան ղեկավարն ուզում է Սիրիայի կառավարության ուժերին ներգրավել Հեզբոլլահի դեմ պայքարում։ Հեզբոլլահի պահպանմանն է ձգտում, այսպես ասած, Իրանը, իսկ Իսրայելը պահանջում է Հեզբոլլահի զինաթափում։ Հարկ է հիշել, որ Բաշար Ասադի կառավարման տարիներին Հեզբոլլահը կռվում էր Սիրիայի քաղաքացիական պատերազմում Ասադի պաշտպանության համար, իսկ Սիրիայի ներկայիս կառավարությունը փաստորեն դառնում է Հեզբոլլահի հակառակորդը, եւ հավանաբար Թրամփը ուզում է Սիրիայի ներկայիս կառավարությանը պատվիրակել Հեզբոլլահի դեմ հետագա պայքարը, սակայն կան խոսակցություններ, որ պաշտոնական Դամասկոսը հակված է ավելի շատ Լիբանանում պատերազմի դադարեցմանը, քան դրան ներգրավվելուն։ Այո, Իրանի արտգործնախարարն էլ է հայտարարել, որ մենակ չի թողնի Լիբանանի Հեզբոլլահին։ Եվ ամփոփելով Սաթենիկի վերջո ով է հաղթել այս հակամարտությունում։ Ծովինար, կարծում եմ ավելի ճիշտ կլինի ձևակերպել այսպես. ով ավելի շատ կորցրեց, կամ ով ավելի շատ զիջեց։
եւ ավելի տեղին կլինի հարցին պատասխանել պատերազմի պաշտոնական ավարտից, դադարից եւ համաձայնագրի ստորագրումից հետո։ Համենայն դեպս հակիրճ ինչ եմ մտածում այդ մասին։ Իրանը շարունակական պայքարով, այսինքն Իրանի համար արդեն իսկ հաղթանակ է շարունակական պայքարը, իշխանության պահելը եւ համաձայնիր, որ Իրանի կարողությունն էր Հորմուզի նեղուցը փակելով համաշխարհային տնտեսության մեջ լուրջ ճգնաժամ առաջացնելը։ Մյուս կողմից կարծում եմ, եթե սա Միացյալ Նահանգների համար հաղթանակ է, ապա հաղթանակ է Պյուրոսյան հաղթանակի շրջանակներում, այսինքն հաղթանակ մեծ կորուստների գնով։ Բացի դա, երկու կողմերն էլ կարծում եմ օգտագործել են ռեֆրեյմինգի մեթոդ պատերազմի ողջ ընթացքում, այսինքն իրենց ձախողումները ներկայացրել են որպես ձեռքբերումներ եւ հաջողություններ։ Ամեն դեպքում Սա վերջնական հաշտություն կլինի, ինչ ես կարծում, որտեվ շատ տարբեր կարծիքներ կան, տարբեր տեսակետներ կան։ Ես կարծում եմ, որ այս հարցին այս պահին ոչ ոք, ոչ մի վերլուծաբան հստակ չի պատասխանի, որտեվ ամեն պահի վտանգ կա պատերազմական գործողությունների վերսկսման։ Եվ մյուս կողմից Աբբաս Արաղչիի այն հայտարարությունը, որ Հորմուզի նեղուցում կարգավիճակն այլևս առաջվանը չի լինի, սա կարծում եմ հարցերի տեղիք է տալիս։ Եվ մի կարևոր նկատառում ամփոփելով, կարծում եմ սա պատերազմ էր ոչ թե հաղթանակի եւ պարտության, այլ դիմադրության ուժի եւ զիջումների, երկկողմանի զիջումների մասին։